Հայ ձերը տամատարիքայու այսօր լինելու է վիդեո կոնկուրսի արդյունքների մասին։ Նախորոք ասեմ, որ այս վիդեոն չի լինելու մոնտաժով, այսինքն ոչ մի կտրտած, ոչ մի բան չի լինելու, որ դուք չմտածեք, թե ես հատուկ մարդկանց եմ ընտրել։ Նախ մեկ էլ ասեմ, որ ես մտել եմ ու տեսել եմ ձեր Facebook-ով դուք պաձելիցա շեյր եղել եք իմ վիդեոյով, թե չէ, ու պարզվում է, որ ձեզնից ընդամենը 2-3 հոգի ա պաձելիցա եղել իմ վիդեոյով։ Ասեմ ինչի համար վաբշե էտի։ Էտի նրա համար, որ դուք պաձելիցա եք ելնում ու ձեր ընկերներն են տենում, գալիս են կոնկուրսին մասնակցում են ու իմ կանալով հետաքրքրվում են։ Էսի քանի որ առաջին բաններ, առաջին կոնկուրսներ ես էտի ձեզ ներում եմ, բայց մյուս անգամ անպայման պետք է բան անեք, շեյր անեք, եթե չանեք, ուրեմն չեն կանցնի կոնկուրսում։ Ուստի ոնց որ թե կոմենտարիա իմ այսի արագ ադոբրից կանեմ, որտեվ կարող է ինքը հաղթի, չէ փոխսու, բայց հաստատ չի հաղթի, ինձ որ իմաց չկա։ Ուրեմն մտնում ենք Liza On Air site, Liza On Air։ Ինձ թվում է բոլորս եք գիտենք էդ ինչ site-ա։ Ձեր աչքի առաջ ես այս վիդեոյի silken copy եմ անում ու գցում եմ Liza On Air Ձեր site-ը, եթե տամատարիք բացի։ հայը։ Այս վիդեոն կոնկուրսի մասին է իմ ալիքում 100 բաժանորդի արդիվ։ Կներեք, որ սենց մասեր ալնում, ուղղակի արդեն ասել եմ, որ մոնտաժ չեմ կարա անեմ, էդի շատ վատ է, բայց դե կարևորը դուք գիտեք, որ սա արդար է, սենց ասած, արդար է, ժողովուրդ, սյո։ Սթարթ ենք տալի ու տենում ենք ով է հաղթում, ուրեմն առաջին հաղթողն է մեր մոտ, կապանցի գեյմերը, շնորհավորում եմ կապանցի գեյմեր, իրա հետ ես վիդեո ունեմ, եթե դուք ուշադիր եք իմ կանալին, ուրեմն ինքը հիմա կմտնենք իրա Facebook-ը ու կմտնենք իրա նաև ալիքը, տենանք ինձ պատվիսկայա թե չէ, բայց հաստատ գիտեմ, որ ինձ պատվիսկայա, հիմա իրա սենց կբացի, մի քիչ ուշա բացում, կներեք դրա համար, ուրեմն հեսա, ստեղից մտնում են կանալի, ու անոնց որ տենում եք ինքն էլ ա վիդեոներ նկարում, անենց որ մտեք նայեք, բայց ես եթե հիմա ինքը ինձ պատպիս կալնի, հա պատպիս կա, սյո, ես իրան առանձին վիդեոով կանեմ գովազ, պլուս կտամ իրան լիցենզիա, անենց որ մտնում եք նաև նայում ենք Facebook-ը, ահա Facebook-ը կա, սաղ տոշնյա, ճիշտ է, պաձելիցա ինքը չի եղե, բայց դե ոնց որ ասեցի, մի երկու հոգի ա պաձելիցա եղե, մյուս անգամ տենց չի լինելու, ինձ թվում է, ինքը ինձ պատվիս կա, վսյո, դու հաղթեցի, շնորհավորում եմ քեզ, դու ստանում ես ալիքիդ գովաստ, պլուս Minecraft-ի լիցենզիա, դե ինչ անցանք հաջորդին, սխում ենք ես ֆրսնելու կոճակը, ու գնացինք, հաջորդը հաղթում ա Prichelts հայը, Prichelts հայը, ինձ թվում ա ճիշտ կարդացի, Էրիք է, շնորհավորում եմ, մտնում ենք իրա Facebook-ն ու իրա ալիքը, ուրեմն տենում ենք ինքը մեզ պատպիս կայա, թե չէ, ուրա կանալի, ու ուրենք մենք, ուրենք մենք, ձեզ նյատ սիլըք նա դրուգի կանալը, ասենք ժորդ, սենց բաներխի է կանում, ասենք, հիմա ես ոնց իմանամ ինքը ինձ պատպիս կայա, թե չէ, ուղակի գրելա մասնակցում եմ ու վսյո, մասնակցում եմ ու Facebook-ը, լավ, հլը գոնե նայեմ ինքը մեր իմ գրուպայում կա, թե չէ, ես մատարիքայի գրուպայում, ուրեմն ինչ որ անունը չեմ հիշում ոնց էր, բայց նկարը հիշում եմ, հեսա կմտնենք նայենք, մի վայրկյան, ժողովրդյան, մի քիչ ենց կարող է երկար բաները լինի, որտև մոնտաժ չկա, աղավնի չախպազյան, հա, ոնց որ, ուղղակի փակել էի, բայց ինքը դաժե չկա մեր գրուպայում, այսինքն պատվիսկա չի եղե մեր գրուպային, նենց որ ինձ թվումա, հա, չկա ինքը մեր գրուպայում, կներես, բայց դու չես հաղթում կոնկուրսի երկրորդ հոլովակը, տեղը չգիտեմ ոնց ասեմ, շատ ցավում եմ դրա համար, որովհետև այս սրա համար պետք չէր սենց բան անել, չգիտեմ, դու երևի փակել ես, որ մենք չկանանք տենանք, բայց էդի պիտի դու մտածած լնեիր, շատ ցավում եմ, անցանք հաջորդին տենանք ով է հաղթում, ֆրցնում ենք, որովհետև կան մարդիկ, որոնք իսկականից կատարել են պայմանները ու իրանք պիտի հաղթեն, այլ ոչ թե դուք, որ հլը չեք կատարեք պայմանները, ուրեմն մտնում ենք իրա Facebook-ը ու իրա կանալը, Facebook-ում ուրեմն կա ինքը
Ահա, դաժե բանն այլ է, պաձելիցա եղել, լայք կդնենք։ Իմ վիդեոյով պաձելիցա եղել, դա շատ լավ է, այսինքն ինքը այն միակներից էր, որ պաձելիցա եղել իմ վիդեոյով։ Հիմա կմտնենք իր ալիքը, կմտնենք կանալը ու ստեղ տենում ենք մեր ալիքը, տենում ենք թե չէ, սա կթերթեմ։ Ահա, ստե չկար։ Ստե չկար, բայց ստե ինչ որ բան ուրիշ է։ Սեք պատպիսկ եկեք մտնենք, իրա պատպիսած է եղած կանալներ, այսինքն ու ստեղ ենք նայում ենք ստե, եթե չլնես ես շատ կցամ, բայց ու չես հաղթի, բայց ինչ չի թվում, որ դու պաձելից է եղած կլնես ու իմ կանալին պատպիսած է եղած չես լնի, ուշադիր նայում ենք, որ բաշ չթողենք, ուշադիր, ուշադիր, հեսա, կա ժողորջան, շնորհավորում եմ, դու բռնում ես երկրորդ տեղը ու նայեք իրանից օրինակ վերցեք, ինքը դաժե պաձելիցա երեղ է, այս պիտի գնայիք ու շեյրանեիք ձեր էջի վրա, ոտ պաձելիցա սիլկը, ռուսերեն գոխեցի, լավ, հիմա անցանք հաջորդին, նորից շնորհավորում եմ քեզ, անցանք հաջորդին, ֆրցնում ենք բառաբանը ու արմտիկ ալիքը հաղթում է, ա չէ, չի հաղթում, ստեղ ինքը գրել է, չեմ մասնակցի, կոմպս փչացել է, լավ էսի պարզա, վրցնում ենք էլի ու հաղթում է հաջորդը Hello Gaming-ը, հիմա կտենանք է շնորհավորում ենք թե չէ, մտնում ենք քո ալիքը ու քո Facebook-ը, ուրեմն տենանք պատպիսը, ա նայեք ինքն էլ է եղել, մի հատ օրինակ վերցրեք էլի, ասենք մյուս կոնկուրսներին, եթե այսպես բան գրած չլինի, դուք ավտոմատ չեք հաղթելու, եթե դաժե այս սայտով ձեր անունը բերի, նենց որ այս հենց անպայման բաձելիցա ենք եղնում, հետի արդեն մյուս կոնկուրսներին, այս անգամ ես ներում եմ ձեզ, այդ դրա համար դուք բան չեք անի, բայց ափսոս, ափսոս, ասենք լավ էլի ժողովուրդ ջան, խեք սենց բաներ անում, հիմա ես չեմ կարողանամ դու ինձ պատպիսկա ես թե չէ Hello Gaming ու ավտոմատ դու չես հաղթում, ճիշտ է, դու բաձելիցա երեղ է, բայց դու պտի ինձ պատպիսկա լինես, դա ավելի կարևոր է, քան պատպիսը, քան էսի, անենց որ դու չես հաղթում, ասեմ նախորդ նեղանալ բան չլինի, ինտեղ չգիտեմ կոմենտներում գրել եսին վատ բաներ, որովհետև հասկացի դու, թե, հելը մի րոպե, հելը մի վարկյան, հելը մի րոպե, հելը, չէ լավ ես, նար գեյմինգն է, էսի ուրիշ բանը, նեղանալ չլինի ժողորջան, որովհետև ես ձեզ պարզ բացատրել էի, որ պտի պատպիսացա լնեք իմ ալիքին ու մնացած պայմանները, դե ամենակարևորը պատպիսկաներ, որը չկա ստեղ, շատ ցավում եմ, բայց դու չես անցնում այս կոնկուրսը, չես հաղթում, հասկացեք, որ ասենք ուրիշները կան, որ իսկականից արել են այդ սաղ, հիմա հաջորդը պրիշելս հայը, էլի որը մենք արդեն արել էինք, հա, ոնց որ Իրանը ինչքան հիշում եմ, էլի պատպիսկեքը փագեր, այդպես չի պատպիսկեքը փագել, անցնում ենք հաջորդին, Նար Gaming-ը արդեն հաղթած է, էլի պրիշելց է, այս խին ուրիշ մարդ չին գնում, ու Dan TV, այսի չէ, այսի ուրիշ կոմենտ է, այս էլ, առ այսի, այսի շպանա չեմ ժոգում, կապանցի գեյմեր, հաղթել այնքը, առաջին հոլովակ, սենց ասաց, ու Wolf Gamer, տենանք դու ինչ ես ասում, այս կարանք արդեն փակենք, այս էլ փակենք ու մտնենք քո Facebook-ը, ոնց որ, հա, ուրեմն YouTube-յան ալիքներում, մյուս կոնկուրսին ժորջան, ու բան չլինի, նենց չլինի, նորից եմ ասում, որ նեղանակ, ու նենց էլ չլինի, որ տխրեք, չգիտեմ ինչի համար, որովհետև էլի լիքը-լիքը կոնկուրսներ ալնելու, ուղակի պետք է սպասել, ու ստեղ ես չկամ, հա, ոնց որ, ինձ իրեցնեք կանալի, չեն կարող փոխենք ուրիշ բան դնենք, ստե ոնց որ տենում եմ ես չկամ, հա, մի հատ խոսքը շարունակեմ, որ էլի լիքը կոնկուրսներ առնելու ու հաջորդ կոնկուրսներին էլի տարբեր լիցենզաներ ու ավելի լավ բաներ, այնպես որ դուք հաստատ արդեն կիմանաք ոնց են կոնկուրսին մասնակցում ու սենց էլի բաներ չեք անի, ու ստեղ տենում ենք, որ ինքը ինձ պատպիսկա չի, ստեղ իրա պատպիսկեքը բաց են ու ինքը ինձ պատպիսկա չի, նենց որ շատ ցավում եմ քո համար, Ժորջան, նայեք ինչ եմ առաջարկում, նոր հաղթել էր, ավելի ճիշտ համարյա հաղթել էր այս Hello Gaming-ը, ճիշտ է, իրա պատպիսկեքը փակեին, բայց ինչ չի թվում, որ ինքը ինձ պատպիսկա չի, որովհետև
ինքը դաժե ինձ բան երեղը, ոնց որ տեսել եք, պազելից է երեղը Facebook-ով, նենց որ եթե հիմա այս թերթեմ ու հաղթող չլնի հաջորդը, էլ լինի անկապ կոմենտ կամ արդեն որը կար, հաղթում ես դու, որ ամի քիչ ավելի արդար լինի, նենց որ ֆրցնում ենք, ու ցավոք սրտի աչքիս թե դու չես հաղթում, հլը նայենք, ես ինչ ասում, Կարո Գաբրիելյան, տենանք դու մեզ պատպիսկա ես թե չէ, ուրեմն, ըստե Եգոր Կրիտ Կրիտ, էսի հեջ, YouTube-ով մտնում ենք, տենում ենք մեզ պատպիսկա ես թե չէ, այն այկ, օրինակ, ստե պաձելի ցայղաշ չկա ոչ մի բան իմ կանալի մասին, կոնկրետ այդ վիդյոն, այն որ մյուս կոնկուրսին սենց լինի, ես էլ բան չեմ անելու, հաղթող ձեզ չեմ ճանաչելու, մտնում ենք կանալի, ու կամ ես տեղ, հա կամ, սյո, երորդ հաղթողը դու ես, Կարո Գաբրիելյան, քեզ էլ շնորավորում եմ, ու Hello Gaming չտխրես, հաջորդ կոնկուրսներին դու անպայման կհաղթես, ուղղակին Astrogeek-ումդ բաց ես դրուգի կանալի, որ ցույց տա, թե դու որին ես պատպիսկա եղե, որ անպայման ցույց տա, Դեյն Ջորջան, բոլորին շնորհակալություն, որ նայեցիք, ես ով որ հաղթել է իր այդ Facebook-ով արդեն կկապնվեմ, բոլորին հաջողություն։